հակակոռուպցիոն կոալիցիան նախկինում աշխատել է կառավարության հետ եւ ընդդիմության հետ, հանձինս Ելքդաշինքի, եւ դուք գիտեք, որ Ելքդաշինքի հակակոռուպցիոն ծրագրում նախատեսված է հակակոռուպցիոն անկախ ունիվերսալ մարմին ստեղծելու դրույթը, դա հակակոռուպցիոն կոալիցիայի առաջարկն է, որը Ելքդաշինքը դարձել է նախընտրական ծրագիրը, եւ մենք հուսով ենք, որ նոր կառավարությունը պետք է իր նախընտրական ծրագիրը կյանքի կոչի։ Մարմինը ինքնանպատակ չէ, կոռուպցիայի դեմ պայքարը հիմնվում է 3 հիմնարարությունների վրա. առաջինը կոռուպցիայի կանխարգելումն է, երկրորդը հակակոռուպցիոն կրթությունը և երրորդը պատժի անխուսափելությունը։ Այդ մեխանիզմը կիրառվում է հաջողությամբ նախկին խորհրդային 4 պետությունների կողմից, Լիտվայի, Լատվիայի, Ուկրաինայի, Մոլդովիայի, և մենք գտնում ենք, որ ժամանակն է, որպեսզի Հայաստանում այդ ինստիտուտը ներդրվի և ունենանք միասնական ամբողջական գործիքակազմ կոռուպցիայի նվազման, հակակոռուպցիոն կրթության, ուրեմն իրականացման և պատժի անխուսափելության հարցերի կարգավորման համար։ Ենթադրվում է, որ կունենանք նախաքննական նաև մարմին օպերատիվ հետախուզական գործառույթով։